ամիսներ անց կլրանա 1 տարին, ինչ հայկական երկարվեստը կորցրեց իր ամենավառ գույներից մեկին։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգիչ, երգահան Հայկոյին, ով հայկական ժամանակակից երաժշտության զարգացման մեջ մեծ ներդրում և ավանդ է ունեցել։ Հայկոյի մասին անցյալով խոսելը դժվար է, երբեմն էլ գրեթե անհնար։ Սիրո երգիչը ամենուր է, նա կենդանի է բոլորի սրտերում իր երգով ու թողած հարուստ երաժշտական ժառանգությամբ, այս մասին գրում է իրավունք.com-ը։ Ինչպես են Հայկոյի ընկերները պատրաստվում նրա ծննդյան օրվան, ինչ անակնկալ է սպասում Հայկոյի երկրպագուներին, հնարավոր է արդյոք որևէ կերպ լրացնել Հայկոյի բացը։ Այս և այլ հարցերի շուրջ իրավունքը զրուցել է Հայկոյի եղբոր, Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամի նախագահ Վահե Հակոբյանի հետ։ Հայկոյի նվիրված համերգը կկայանա այս տարվա օգոստոսի 25-ին մարզահամերգային համալիրում։ Այս պահին ընթանում են ակտիվ նախապատրաստական աշխատանքներ բարձր մակարդակով ներկայացնելու համար։ Շատ արտիստներ են ցանկություն հայտնել հանդես գալ։ Այս պահին, չմանրամասնելով համերգային ողջ ծրագիրը, կարող եմ միայն վստահ ասել, որ հանդիսատեսը համերգի ընթացքում հնարավորինս գալու է Հայկոյի շունչը։ Մեր ծրագրում է նաև ստեղծել Հայկոյի Music Fest ամենամյա փառատոնը։ Այն նախատեսվում է ամեն տարվա օգոստոսի 25-ից 30-ը։ Լրագրողի այն հարցին, որ շուտով կլրանա 1 տարին, ինչ մեզ հետ չէ սիրված երգիչը, ձեր եղբայրը, հնարավոր է առհասարակ որևէ կերպ, որևէ ձևով լրացնել նրա բացակայությունը, Հայկոյի եղբայրը պատասխանել է։ Գիտեք, հարցը լսելուց անգամ ինքնին ամբողջ մարմնով սարսուռ է անցնում, որովհետև եղբորս կարոտը լրացնել անհնար է։ Հայկոն ինձ համար ոչ միայն եղբայր էր, այլ նաև հորս խորստից հետո երկրորդ հայր էր, ու նրա կորուստը երբեք էլ չի մեղմվի, չի լրացվի որևէ ձևով։ Մենք եղբայրներով շատ կապված էինք իրար հետ, Հայկոյի դերը իմ կյանքում որպես ավագ եղբայր անասելի մեծ էր։ Հայկոն պարզ էր, շիտակ, անմիջական ու ջիգյարով, բոլորին հասնող, դրադրական կողմերը այնքան շատ են, որ դժվար է որևէ հատկանիշ առասասնել։ Նա նույնն էր թե բեմում, թե բեմից դուրս առօրյա կյանքում։ Եղբայրս կեղծը առհասարակ չէր սիրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։